Դալիթը Ավանեսյանն այս շրջանում ակտիվորեն զբաղվում է Շանթ հեռուստաընկերության հատուկ դասարան սերիալի նկարահանումներով։ Երգչուհի դերասանուհու համար նկարահանվելը նորություն չէ, սակայն բազմասերիանոց ֆիլմում սա նրա ամենաերկարատև աշխատանքն է, այն էլ գլխավոր հերոսուհու կերպարում։ Դալիթան սերիալում մարմնավորում է Մերիին, խելացի, բայց խնդրահարույց դեռահասի, որն իր մյուս դասարանցիների հետ ստիպված է դպրոցում պայքարել մի շարք խտրականությունների դեմ։ News AM Style Դալիթայի հետ զրուցել է նոր դերի ու բացի նկարահանումներից իր մյուս գործունեության մասին։ Նկարահանվելու փորձ ունեցել են բազմիցս, սակայն բազմասերիանոց ֆիլմում սա իմ առաջին փորձն է։ Ստացա հրավեր մասնակցելու անցկացվող քաստինգին։ Փորձեցի հենց գլխավոր հերոսուհու դերը և ամեն ինչ շատ լավ ստացվեց։ Ինչի արդյունքում էլ ստացա այն, ուրախությամբ հիշում է նա, հավելելով, որ իրեն առաջնահերթ գրավել են ֆիլմի սցենարը, իր կերպարի սյուժետային գիծն ու նրա ապրումները։ Եվ իհարկե շատ ուրախ եմ, որ աշխատում եմ նման լավ ու հաճելի անձնակազմի հետ։ Շատ լավ դերասանական կազմ և թիմ է հավաքվել, ջերմ ու ընկերական մթնոլորտ է, որտեղ աշխատելն էլ ավելի հաճելի է դառնում, ասում է դերասանուհին։ Դալիթայի հերոսուհին Մերին հատուկ դասարանում հայտնված միակ աղջիկն է, տվյալ դասարանում սովորում են օրենքի հետ տարբեր խնդիրներ ունեցած աշակերտներ։ Մերին կրտսեր քրոջ հետ փախուստի է դիմել, ինչի պատճառով մեղադրվել է առևանգման համար։ Կերպարս ունենալով խիստ հայր և ընտանեկան մեծ վեճեր, փորձ է կատարել փախչել քրոջ հետ, նրան փրկելու և այդ ամենից հեռու պահելու նպատակով։ Իրականում հերոսուհին ինձ հետ ոչ մի ընդհանուր գծեր չունի, նա հիմնականում լուրջ է, շատ հաճախ էլ կոպիտ, իսկ ես իրական կյանքում այդպիսին չեմ։ Անդրադառնալով կերպարային համեմատություններին, ընդգծեց Դալիթան, որ այս շրջանում բավականին մեծ զբաղվածություն ունի։ Շատ խիտ գրաֆիկ ունեմ, քանի որ նկարահանումներից բացի զբաղված եմ նաև իմ մյուս մասնագիտությամբ, ունեմ նոր ծրագրավորման նախագծեր, որոնք ունեն վերջնաժամկետ։ Այս ամենին զուգահեռ երգչուհի դերասանուհին աշխատում է նաև ամերիկյան համալսարանում, որտեղ գործ ունի ուսանողների հետ։ Դերասանուհի Չուհին նաև հավելել է, որ անում է ամեն ինչ, որ սիրելի մասնագիտությունները ոչ մի կերպ միմյանց չխոչընդոտեն։ Գրեք մեկնաբանություններում արդյոք ձեզ դուր է եկել հատուկ դասարանի Մերիի կերպարը։ Նաև բաժանորդագրվեք մեր ալիքին առաջիկա նորություններին ծանոթանալու համար։ Այսօր օրը Monday է, ճիշտ եմ ասում, ու մենք շուտ 5-ի ենք եկել, ու ամեն ինչ դեռ նորմալ է, դեռ չենք սկսել, հա, cool է, ինձ օգնում է անգլերեն սովորել նա, հետո հա գրիմի ենք հիչում։ Դալիթա, նա բղբայի մեխակները կերիք ես տեսա։ Ուսնիտ շատ սոված եմ զուտ։ Ոկեի, դեմ եք, համովա, կարչ Հայկոյի մասին ես թվում։ Հայկո մի շանս էլ ակ ես տրվում, լսում ենք զվեր հմբից ամենասիրած էդ մարդովը։ Ինքնասիրահարվածությունը ամսնում է, չէ լավ։ Ես լացեցի, իսկ թե ինչի լացեցի կիմանաք շատ շոտով։ Ինչ ես անում, մերսի շատ շատ հաճելի նայք։ Այստեղ նստած գրեցինք հատուկ դասանի ամբողջ սեր։ Տեսեք ով է այստեղ։ Ես այդքան էլ վատը չեմ, ժողովի։ Չէ, իրականում այո, այդքան էլ վատը չի, մի քիչ վատը։ Նայած ժամը։ Նայած պահի։